Ժողովուրդ ջան, հիշում եք, չէ՞, որ վարչապետը նենց մի հատ խոսք ասեց, շատ մարդու դուր չեկավ։ Դուր չգալը գիտեք ինչումն ա։ Ուղղակի վարչապետի ասած խոսքը հասկանալ ա պետք։ Միտքը ինչ ա ուզում ասի։ Հիշում եք, որ վարչապետը ասավ. «Մենք գնացինք զոհողության, որ այսօր ունենանք անկախ պետություն»։ Ուրեմն, երբ 20 թվին պատերազմը հրահրվեց, հենց պատերազմից առաջ ցարը, հիշում եք, չէ՞, ինչ ասեց։ Մի ստից հիշեցնեմ, որ այդ ամեն ինչը Ադրբեջանի տարածքներ ա։ Եթե վարչապետը նման խոսք ա ասում մեզ, դա նամյոկ ա։ Բերեք մի հատ մտածենք, ինչ ա այդ խոսքի տակ։ Մենք գնացինք զոհողության, որպեսզի այսօր ունենանք անկախ պետություն։ Ուրեմն վարչապետին ինչ որ մեկը ասել ա, չէ, անկախ պետություն ես, դե գնա կռվի, ոնց ուզում ես, գնա հաղթի ու անկախ պետություն դար։ Այո, մենք գնացինք, կռվեցինք։ Կռվում պարտադիր չի հաղթես։ Հա, բայց մենք հաղթած ենք դուրս եկել։ Ուրեմն, ժողովուրդ ջան, այսօր ի՞նչ ա կատարվում։ Լը մեր Երևանի փողոցները նայեք, էդ ինչ վիճակ ա։ Մեր Հայաստանի քաղաքական դաշտը հլը նայեք, էդ ինչ վիճակ ա։ 50 հատ համաշխարհային ամենա տեխնոլոգիաներով զարգացած գերպետությունները այսօր բոլորը Հայաստանում են։ Միայն այն պետությունը, ով որ մեզ ասեց, դե գնացեք կռվեք ու հաղթեք, միայն նա ա այն ասում կապել։ Ստե հասկանալու բան չկա է, ստե ուղղակի մի քիչ ուղեղդ աշխատացրա եւ հասկանում ես ինչ ա կատարվում։ Հիմա այսօր Հայաստանի կողքը այսենց 50 հատ պետությունից աշխարհի ամենաառաջադեմ երկրները այսօր Հայաստանում են։ Հիմա մենք հաղթած պետություն ենք, թե պարտված։ Օրինակ բերեմ, 1941, 1945 թվին Գերմանիան պարտվեց։ 1950 թվին, 5 տարի հետո, Եվրոպայում համար մեկ տնտեսությունը եղել արդեն Գերմանիայում։ Ամբողջ Գերմանիան փլած։ Մինչ այսօր էլ Գերմանիան ա համար մեկը Եվրոպայում։ Աշխարհում չգիտեմ, երրորդն ա թե չորրորդն ա, էլի։ Հասկանում եք։ Հիմա այսօր Հայաստանը պարտված ա։ Ինչի ա մենակ էն գերտերությունը, արդեն մեզ ֆիզիկապես էլ երեկ ես լսում եմ ալիքները, մեր երկրին արդեն էլ ուրիշ ձև չունեն կանգնացնելու, որ մեր երկիրը գնում ա զարգացման։ Նա մեր երկրին ուզում ա զարգացումից կանգնացնի, գիտեք թե ինչից ա կանգնացնում։ Ասում ա, չէ, իմ մոտ պիտի մնաս եւ վերջ։ Բա այն ժամանակ ինչի իր մեզ զոհաբերում, հա՞։ Եթե մեր վարչապետը սենց ուղիղ չի հայտարարում, որ այո, մեզ զոհաբերել են, ասել են գնացեք կռվեք, բայց նամյոկով ասում ա, հասկացեք։ Հա դե հարիֆ մարդկանց էլ բան են անում, թե իբր թե մեր երեխանցը տարան զոհաբերեցին, հարցը դրանում ա։ Հասկանում ես, մարդկանցը տենց են բան անում։ Բայց իրականում այսօր մեր պետությունը հաղթած ա դուրս եկել։ Հաղթած։ Հասկանում եք։ Ժողովուրդ ջան, չգիտեմ, կա աշխարհում նման երկրորդ պետությունը, որ այս ամբողջ Եվրոպան գնացած կլի նրա երկիր։ Վերցնենք մեր հարևան Վրաստանը, միշտ Վրաստանով չափում ենք, չէ՞, Հայաստանի ամեն ինչը։ Վրաստանը համարյա Եվրոպայի արդեն անդամ պետություն էր համարվում, թե ոնց ընդ ինչ որ բաներ կա, էլի։ Բայց լսել եք, որ այդքան եվրոպական երկրներ Վրաստանում հավաքվեն։ Բայց օգնել են, չէ՞, Վրաստանին, բոլորն էլ։ Հիմա որ դրանք լրիվ Հայաստանում են, դա պարզ չի, որ հենց սենց պրոստը չեն եկե։ Հա, մարդիկ օգտագործում են, թե եկել են Փաշինյանին поддержка անեն, որ Փաշինյանը ընտրվի վարչապետ։ Արա Փաշինյանին Հայաստանում այնքան поддержка ունի ժողովրդի կողմից, ժողովրդի կողմից, որ Հայաստանին ուրիշ երկրի поддержքեն Փաշինյանի կարի, Փաշինյանը դրա կարիք չի զգում։ Ստե մարդիկ, Քոչարյանը ինքը իրան հույս ա տալի։ Քոչարյանը ինքը իրան հույս ա տալի, որ հայ ժողովուրդը հնարավոր է իրան ընտրի։ Ժողովուրդ, ես սաղիդ խոսք եմ տալի։ Բոլորիդ, ամբողջ հայ ազգին։ Եթե Քոչարյանը ընտրվի, ես կկախվեմ։ Հասկանում եք։ Եթե չկախվեմ, ամոթ ինձ, տղամարդու խոսք եմ ասում։ Այդ մարդը ինքը իրան հույս ա տվել, արդեն իրան տերտերի թոռ ա անվանում։ Հասկանում եք։ Ես իմ ինչեր ա անվանում։ Ոնց կարա այդ մարդը ինքը իրան հույս տա, ինչ որ մարդիկ էլ իրան հուսադրեն, որ ինքը կարա ես իմ Հայաստանում նորից վերընտրվի։ Մտքովը անց ա կենում, հասկանում եք, ժողովուրդ ջան։ Մենք ստե մտածում ենք, որ նա խորհրդարան պետք է այլևս չանցնի։ Նա մտածում է, թե ինքը ձայներ ունի Հայաստանում։ Ժողովուրդ ջան, մի հասարակ մի բան, մի հատ օրինակ էլ բերեմ։ Մի ժամանակ, առավոտից իրիկու տենում էինք Սիրիան ոնց են ռմբակոծում։ Հիշում եք։ Ռմբակոծում էր մեր հյուսիսային հարևանը, ռմբակոծում էր Ամերիկան, Իսրայելը։ Արդյունքում ինչ եղավ։ Դրանք բոլորն էլ ընդեղից հեռացան, Սիրիան դառավ թուրքական պետություն։ Հիմա ինչ որ մեկը Սիրիային կարում ա վախեցնի։ Հիմա մեզ, գիտեք, թե դե մենակ վախեցնում են։ Հասկանում եք։ Մեզ մենակ վախեցնում են հեռուստացույցով, խոսքերով, ինչ որ հայերի միջոցով։ Ես իմ, մեզ միայն վախեցնում են։ Մենք այսենց պարզ, ճակատերնուց պարզ, մենք ոչ մեկի ոչ խաբել ենք, մենք պարտության ենք գնացել, ոնց որ վարչապետն ասեց, մենք գնացել ենք, կռվել ենք, ապացուցել ենք, որ ազգ ենք, մենք կարանք կռվենք, կռվում պարտվել ենք, տղամարդավարի։ Տղամարդավարի պարտվել ենք։ Երկու հատ, ասենք, մեզ լավ բարեց ունենք, ասենք, արջը, սպիտակ արջը, կամ էս մեկ, ասենք, մի անգամ այդ մարդիկ իրանց բանի, բոյի ժամանակ պարտվում են։ Կարողանա մերեն նույն սպիտակ արջը չի։ Ժողովուրդ ջան, սենց ա։ Մենք չենք պարտվել։ Մենք չենք պարտվել։ Մի կարծեք։ Դա պարզ է, պարզ, դրանից էլ պարզ վարչապետը, որ ասեց, մենք գնացել ենք զոհաբերության, հաստատ իմանալով, որ պարտելու ենք, որովհետև մեր հետևին ոչ մի ուժ էլ գոյություն չունի։ Հիմա այսօր այդ պարտությունից հետո մենք ինչի պետք է մեր հույսները դնենք այդ նույն ուժի վրա։ Ինձ բացատրեք, Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչներ ջան, մենք ինչու պետք է մեր հույսը դնենք նորից այդ նույն ուժի վրա։ Բացատրեք էլի, բացատրեք, բոլորս էլ հասկանանք։ Մարդ ենք, սաղս էլ, միգուցե ճիշտը դուք եք, բայց բացատրեք։ Մեզ միայն ինչով են վախեցնում։ Մեզ էլ վախեցնելուն հենց ուրիշ բան գոյություն չունի։ Մեզ միայն տնտեսության հարցով, ա ծիրանը որտեղ դենք ծախի, էս մի բանը, կարտոշկեն քավարի որտեղ դենք ծախի, բադրջանը որտեղ դենք ծախի, կոնյակը որտեղ դենք ծախի։ Մեզ միայն դրանով են վախեցնում, ջերմուկը որտեղ ենք վաճառելու, հասկանում եք։ Բա ուրեմն մենք այդ կոնյակի, ջերմուկի, եսի ինչի պատճառով էս մի փոքր հայրենիքն էլ նվիրենք ու պրծնենք, հա։ Մենք էլ գնանք, կարանք, բոլորս էլ թողենք, գնանք Ամերիկաներում, Եվրոպաներում հանգիստ ապրենք։ Հետո, բա երկիրը, բա մեր հայրենիքը։ Բա մեր հայրենիքը։ Ժողովուրդ ջան, նորից եմ ասում, կրկնում եմ, կապ չունի, կապ չունի, թե հայը որտեղ է ապրում։ Ապրում է Ռուսաստանում, ապրում է եսիմ Գերմանիա, ապրում է Ամերիկա, ապրում է որտեղ։ Նա պետք է հայ մնա, հայրենասեր մնա։ Խոսքի լավ վերցնենք, մեր Թելերյանը որտեղ էր ապրում։ Կարող է Հայաստան էր ապրում։ Գնաց Գերմանիայում թուրքին սատկացրավ։ Հասկանում եք։ Հայը կապ չունի, կրկնում եմ, որտեղ է ապրում։ Ամեն տեղ էլ մնա քու հայրենիքին, քու երկրին նվիրված։ Էն մարդիկ կան, որ ասում են, «Ա, դե այդքան լավ տղա ես, արի Հայաստան ապրի, արի սե ապրի, արի նենց ապրի»։ Գալիս ենք, ապրում ենք, նես չի որ չենք գալի, ամեն ինչ էլ անում ենք։ Հո մենք չենք ասելու մենք ինչ ենք անում, ինչ չենք անում։ Ոչ մեկն էլ չի ասում, բայց մարդիկ ամեն ինչ էլ անում են հայրենիքի համար։ Հա մարդ կա, սկի վեճն էլ չի։ Սկի ես ստեղ հազարավոր մարդկանց հետ արդեն թշնամացել եմ։ Ինձ պարզ ասում են, թե մն տեղի վրա էլ ինչ ա արել ինձ համար, ըստի իմ երեխեք ասում ա, կրթություն են ստանում, էս մի բան են անում, է մի բան են անում եւ վերջ։ Տես բաներ են ասում։ Հասկանում եք։ Ժողովուրդ ջան, հիմա այ այդ վիճակն ա։ Մի հատ էլ եմ ասում, նայեք, հաղթած կողմը ով ա։ 50 հատ ուղիղ, 50 հատ աշխարհի ամենաառաջադեմ պետությունները այսօր Հայաստանում են։ Դա արդեն 100%-անոց հաղթած կողմը։ Նորից մի մտածեք, որ հույսները դնեք մեկ պետության վրա, որ այդ պետությունը դուք արդեն 1000 անգամ զգացել եք, որ մեր պետությանը նա որպես պետություն չի տեսնում։ Չի տեսնում, ուղղակի չի տեսնում։ Մեր ազգը ինչեր չի տվել այս պետությանը։ Ամեն ինչ էլ տվել է։ Մեր ազգի ամենայն գերհզոր գիտնականներից բռնացրած, ամեն ինչից լրիվ արել են այս պետության համար։ Հայաստանի համար ոչ մի բան չկա արած։ Լրիվ այս պետության համար են արել։ Սա պետք է մեզ գիտեք ոնց պահեր։ Ասենց, այն որ ասում է պոպոքի մեջի պես է, բայց չարեց։ Մեզ ասեց գնացեք զոհվեք, որ իմանաք ով է ձեր տերը։ Վերջ։ Ուրիշ ոչ մի բան։ Հա։ Ժողովուրդ ջան, մի խոսքով, լավ մտածեք, ձեզ այսօր այնքան բաներ են խաբելու։ Ամեն մի խոսքի վրա Ալիևի անունն են տալու, Էրդոգանի անունն են տալու, Ալիևով Էրդոգանով են վախցնելու, Պուտինով են վախցնելու։ Ուրիշ բան չկա։ Ուրիշ բան գոյություն չունի։ Բայց այդ վախի մթնոլորտը արդեն դուք պետք է որ բոլորդ էլ անցած լինեք։ Այդ վախի մթնոլորտը։ Ես օրինակ շատ-շատ ուրախ եմ, որ ասում են Նիկոլը, Գագիկ Ծառուկյանը այդ գյուղերում ելույթ ա ունենում, րոպենը մեկ ասում ա. 2018 թվից ասում ա, դե մի բան ցույց տվեք, որ Փաշինյանը խոսք ա տվել ու արել ա։ Ժողովուրդ ջան, լսում եք, Ծառուկյանն ա ասում։ Ինչ որտեղ ճիշտ ա ասում է։ Ախր Ծառուկյանը ինչ գործ ունի ազատության մեջ։ Հա։ Նրա վրա 5 րոպե նմին կարել ա 5 հատ գործ բաց անել։ Չէ, ո՞վ ա մոռացել Ծառուկյանին։ 5 րոպեն մեկ կարել ա 5 հատ գործ բաց անել։ Բայց մենք ուզում ենք երկիր դառնանք, չէ՞։ Հո մարդկանց դատելով բանով չի։ Արդեն այսօր մարդկանց դատում են, այն մարդկանց են դատում, որ արդեն ասենց ափաշկարա ուրիշ բաներ են անում։ Հասկանում եք։ Որ դրանց էլ չի փակեն։ Ու էլի ոչ մեկի չեն դատում, всё равно։ Տանում են մի քիչ տուժի են ենթարկում, ընդե միգուցե խելոքանան, միգուցե խելքները գլուխ, բայց ոչ մեկ խելք գլուխ չի հավաքում։ Գալիս են էլի փողի ռեխն են տալի, հասարակ մարդը, որ մի շաբաթ չաշխատի, մի շաբաթ չաշխատի, այ մարդ սովից կմեռնի։ Արա սրանք 5 տարով, 5 տարով այդ փողոցներից դուրս չեն գալի, 5 տարով հանրահավաքներ, միտինգներ, եսի ինչեր են անում։ Լավ, սրանց ընտանիքները ինչով են ապրում։ Ձեզ պարզ չի։ Հա? Վարչապետի համար այն ժամանակ 18 թվին ամբողջ հայ ազգը դուրս եկավ։ Բայց ընդամենը մի ամիս։ Նրանից հետո 8 տարի անցել է։ Այդ մարդիկ ինչ չեն դուրս գալի։ Փողոցներ, ինչ որ բան, եսի ինչեր անեն։ Գիտեք, չեն կարա դուրս գան։ Համերգների բանի ժամանակ դեռ մեկ ոնց են դուրս գալի, հրապարակները լցում։ Որովհետև մարդիկ աշխատում են, հասկանում եք։ Փաշինյանը հենց այնպես նրանց ջեբերը չի տանում լցում փողերը, որ նրանք դուրս գան։ Իսկ սրանք առավոտից իրիկուն դատարանների առաջը կանգնած, էս մի տեղ փողոցներ էին փակում, պատգամավորների հետ միասին նույն մարդիկ։ Լավ, դրանք ինչով են ապրում, դրանք հանրահավաքով փող են աշխատում, աշխատավարձ են ստանում։ Ժողովուրդ ջան, մի խոսքով ինչ ասեմ, ձեր ցավը տանեմ։ Եղեք, ամենակարևորը, հոգիներդ մաքուր, հոգիներդ մաքուր։ 5 տարի, այ ես եմ ասում, եւս 5 տարի, ես մի անգամ էլ եմ ասել, այն Դուբայի, այն որ ամբողջ աշխարհից, Եվրոպայից, բանից, ամեն տեղից, ամերիկաններից, սաղն դե օֆիսները է դրած։ Այդ օֆիսները, խոսքս հիշեք, լրիվ գալու է Հայաստան։ Արանտեղ խեղդվելով նրանք ապրում են մի կերպ հենց նենց։ Հիմա էլ արդեն նրանք զգացին, որ ընդ անվտանգ չի։ Այս վերջի իրադարձություններից։ Հասկանում եք։ Անդե մի բան ես ուզում էի ասեմ այդ Սիրիայի պահով, որ այս մեր հյուսիսային եղբայրը առավոտից իրիկու բամբիտ էր անում, Սիրիայի համար պայքարում էր։ Հիմա այսօր Իրանին բամբիտ են անում։ Մեր այս հյուսիսային եղբայրը Սիրիային գիտեք ինչքան նավթ է մատակարարում։ Հեսա գիտեք ինչի համար ասեցի։ Չկասկածեք, թե Հայաստանին, եթե ինչ որ քաղաքական պրոցեսներով Հայաստանի հետ վատանա, սա իրա նավթը, իրա է մի բանը, մի բանը չմատակարարի։ Հա, իրա տնտեսությունն ա կանգնացնելու, ուրիշից կառնենք, բոլորն էլ մի վաճառում են, էլի։ Հասկանում եք։ Էդի տնտեսության համար այս հենց ընտրությունների բանի ժամանակ են միայն մի քիչ վախցնելու ժողովրդին, էդ է, ժողովրդին։ Երկրի ղեկավարին չեն կարող վախցնեն։ Երկրի ղեկավարը գիտի, որ ինչեր ունի հետերնում ստորագրած, դա պարտքի նման բաներ ա, չեն կարող ոչ մեկի բան անել։ Էդ ա։ Այս սենց մենք այնքան ենք ուրախանում, որ այս սենց Հայաստանում այսօր այս ինչ որ կատարվում ա, մենք տենում ենք, մենք տենում ենք։ Այս սենց գժի նման ուրախացած ենք։ Հասկացող մարդիկ, բոլորդ էլ հասկացեք, ինչ ա կատարում Հայաստանում։ Մի երկու հատ ոչխար կան, ընդ բան են տեղադրել։ Տեսեք, Եվրոպայի ամենագերհզորը Գերմանիան չեկավ Հայաստան։ Հա, չեկավ, չեկավ։ Մարդիկ կարող ա ուրիշ գործով են զբաղված։ Գերմանիայից Ամերիկան դուրս ա գալի, իրա զորքերը հանում ա, ուրիշ գործերով են զբաղված, գործեր ունեն։ Ինչ անենք, չեկավ, չեկավ, Կանադայից էլ եկավ, ինչ անենք։ Նույնիսկ Ալիևը մասնակցեց հեռուստացույցով։ Ինչ անենք։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, լավ մնացեք, ուշադիր եղեք, չխաբնվեք ոչ մի բանի։ Այդ 300,000 այդ թվերը, որ ասում են, այսօր ես մի բան եմ գրել, ասում են, արա, ժողովուրդը կարող ա ուրիշ ձև հասկանան։ Ես սպասում եմ, որ ասեն, թոշակներն էլ ենք 300,000 սարքելու։ Սպասում եմ այդ բանին։ Խոսքս հիշեք, էդ էլ են ասելու։ Ասելու են թոշակները հենց առաջի ամսից 300,000 ա լինելու։ Եթե չասեն, այդ 300,000 թիվը իրանց համար, հա, նենց վշի է տալոնա։ Թե ինչի են հնարել այդ բառը։ Ոչ մի բանի չխաբնվեք։ Ոչ մի բանի։ Ոնց որ 30 տարի մեզ խաբեցին, ասին Կովկասյան վագրն ենք, ամենաուժեղ բանակն ենք, էս ենք, էն ենք, էն ենք, վերջում ինչ պարզվեց։ Մեր բանակը կոնսերվի կոկոշ ա, ուրիշ ոչ մի բան։ Երկու հատ Իսկանդեր են բերել, էն էլ դատարկ ա։ Խեղճ Փաշինյանին էլ ասեցին, ընդամենը 10% ա պայթել, բայց ես 100% ասել եմ, որ դա ոչ թե 10% ա պայթել, դա հենց այդքան էլ պայթում ա։ Դա 100% անոց էլ պայթել ա, պարոն Փաշինյան։ Հենց այդքան էլ պայթում ա, ավել չի։ Եթե ավել լիներ, այսօր արդեն մի հատ պետություն կա մեզ հարևան, այդ պետությունը արդեն չէր լինի։ Օրեկան 1000 հատ նրա վրա տենց վեր են ասում, ինչ անենք։ Դե, էտա, ամբողջ աշխարհի զենքերն ա այտենց։ Այսօր էլ Ամերիկան, բանը, Իրանին տվին, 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 այդքան տվին, այ մարդ, օրեկան հազարավոր։ Ինչ եղավ Իրանին, ոչ մի բան, մի երկու շենք փլվեց էդ էր էլի։ Կա միայն մի զենք, հա, որ ատոմային օգտագործեն, կարող ա մի հատ քաղաքն ավիրվի, յո, ժողովուրդ ջան, մոռացեք այդպես բաների մասին։ Զինվորն ա կռվողը, զինվորը, սաղ սուտ ա։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, ուշադիր եղեք, չխաբնվեք, ամենակարևորը, չխաբնվեք։ Փաշինյանը ձեզ ոսկի սարեր չի խոս տալի, Փաշինյանը ձեզ խոսք ա տալի միայն անկախ պետություն, անկախ պետություն։ Այդ մարդը կախված չի ոչ մեկից։ Ասում էին Հայաստանը տանում ա Եվրոպա, տեսին որտեղ ա տանում, մեկ էլ այդ Թրամփ յուղին որ եղավ ասին Ամերիկա ա տանում։ Արա, բայց դուրս եկավ, նրանք են լրիվ գալի Հայաստան։ Այդքանը ձեզ հերիք չի, հերիք ա ինձ թվում ա։ Լավ մնացեք, ես ուրախ եմ ամեն օր, որ ձեզ տենում եմ, հետո կոմենտներ եք գրում, բարի բաներ եք գրում, էնով որ վատ բաներ ա գրում։ Այ մարդ, նրանցից էլ եմ գոհ, գիտեք ինչու, որ մտնում են իմ մեջ, հաշվի են առնում ինձ որպես մարդու, իմ էջում գրում են, վատ են գրում, ջհանդամը գրեն, ոչինչ թող գրեն։ Նրանցից էլ եմ գոհ, շնորհակալ։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան։